Հազարավոր քաղաքացիներ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի շենքի դիմաց կարելի ասել շունչները պահած սպասում էին դատավոր Ժորա Չիչոյանն ինչ որոշում կկայացնի։ Դատարանից դուրս եկավ փաստաբանն ու հայտնեց. Գայանե Հակոբյանին մեկ ամսով կալանավորեցին։ Դատարանը կայացրեց իր որոշումը, ձերբակալման իրավաչափության վերաբերյալ մեր բողոքը մերժվեց և վարույթ իրականացնող մարմնի ներկայացված միջնորդությունը ըստ էության բավարարվեց։ Այսինքն այո, քանի ամսով։ Մեկ ամսով։ Այսքանը։ Մեկ ամսով կալանավորվեց։ Դատարանի դիմաց սկսվեց իրարանցում, իրավիճակն սկսվեց լարվել։ Հավաքվածները չէին էլ պատկերացնի, որ 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող Ժորա Մարտիրոսյանի մորը Տիկին Գայանեին կկալանավորեն։ Դատարանի մոտ իրավիճակը գնալով ավելի լարվեց։ 44-օրյա պատերազմում զոհված տղաների ծնողները փակեցին Արշակունյաց պողոտան։ Գործի անցան ոստիկաններն ու փորձեցին դուրս հանել փողոցը փակած քաղաքացիներին։ Բողոքող քաղաքացիները քայլերթով շարժվեցին դեպի Հայաստանում Ֆրանսիայի Ռուսաստանի դեսպանատներ։ Տարբեր հատվածներում կանգառնելով քաղաքացիները փակեցին փողոցները։ Քայլերթի մասնակիցները հետո շարժվեցին կառավարության շենք։ Այդ պահին կառավարության շենքը հսկում էին հարյուրավոր ոստիկաններ։ Տիկին Գայանեն անժամկետ հացադուլ է հայտարարել։ Զոհված զինծառայողների ծնողները բողոքի երթի ժամանակ կոչ արեցին, որ Գայանե Հակոբյանը դադարեցնի հացադուլը։ Զոհված զինծառայողների ծնողները որոշեցին, որ իրենք էլ անժամկետ նստացույց կանեն կառավարության մոտ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։